Քիչ առաջ հայտնի դարձա, որ Ադրբեջանը Հայաստանին է վերադարձրել 8 գերու ստեղեկության, նրանց մի մասը նոյեմբերի 16-ին Իշխանասարի ուղությամբ Ադրբեջանի ռազմական գործողությունների ընթացքում գերի ընկած զինծառայողներն են։ Այս լուրը տեղեկացնում է Armen Press լրատվական գործակալությունը, դրա մասին հայտնում են նաև Սպուտնիկի ադրբեջանական ծառայությունը։ Ըստ տեղեկությունների, գերիները մոտ 1 ժամից արդեն Հայաստանում կլինեն։